Համակարգիչ պանակի պատուհանն առաջին հայացքից շատ բարդ է թվում՝ ցանկերի, կոճակների և նշանների բազմազանության պատճառով։ Սակայն պատկերն ավելի հասկանալի և պարզ կդառնա, եթե այդ պատուհանը մտովի բաժանենք մի քանի մասերի և պարզենք դրանցից յուրաքանչյուրի նշանակությունը։ Առավել ևս, որ Windows 7 օպերացիոն համակարգի մյուս կարևոր պանակներն ունեն նույնանման տեսք։ Պանակը բաղկացած է երկու կոշտ սկավառակներից, մեր օրինակում՝ C-ն և D-ն, և մեկ շարժական սկավառակից, մեր օրինակում՝ E-ն։ Պատուհանի աջ հատվածում է գտնվում արագ հղումների տիրույթը, որի օգնությամբ մենք կարող ենք արագ տեղափոխվել համակարգչի մեկ այլ կարևորագույն պանակ։ Դիսկը, որը մենք ցանկանում ենք գտնել, գտնվում է D սկավառակում։ Ընտրենք այն և պտտման գոտու օգնությամբ փնտրենք դիսկը։ Սակայն գոյություն ունի նաև պատուհանի պարունակության ցուցադրման համար նախատեսված հատուկ կոճակ, որի օգնությամբ մենք կարող ենք տեսնել պատուհանի պարունակությունը մեծ նշաններով, փոքր նշաններով, ըստ ամիս ամսաթվի և այլն։